Ունի կառավարությունը կառաջադրի ներկայացուցչի, ով կաշխատի Լեռնային Ղարաբաղի հայ էթնիկ համայնքի կողմից նշանակված ներկայացուցչի հետ, քննարկումներ անցկացնելու Լեռնային Ղարաբաղի իրավունքների անվտանգության վերաբերյալ։ Ներկայացուցիչները կապվում են թափանցիկություն միջազգային հանրության։ Այստեղ են ասել, աչքներս լույս, որտեղից որտեղ հասանք։ Ոչ, Ալիևը խոսում էր, որ իր վրա միջազգային ճնշում կա ճանաչել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը և գնալ անկախություն, Ղարաբաղից հրաժարվելու և անկախություն ճանաչելու ճանապարհով։ Այսօր մենք պետք է խնդրենք, որ Ադրբեջանի կառավարությունը գնան բանակցեն Վաշինգտոնում մի քանի օր, հետո ամերիկացիները այդ բանակցությունները հայ ժողովրդի վրա ծախեն որպես բարի կամք կամ միջազգային հանրությունը։ Այս մեր կապիտուլանտներն էլ գան ներսում ժողովրդի վրա վաճառեն այդ իրանց դավաճանությունը որպես բարի գործ և անունը դնեն, որ դե գիտեք ինչ մենք զբաղվում ենք Արցախի ժողովրդի անվտանգության։ Այսինքն, եթե ընդունենք, որ հայ հասարակությունը անգրագետների, կիսագրագետների կամ դավաճանների հասարակությունը, ապա այս բոլոր զարգացումները պետք է դիտարկել որպես նորմալ զարգացում։ Այսինքն, այն ինչ որ ժողովրդին պետք է, բայց ես այդպես չեմ կարծում։ Ուրեմն, այս ձևաչափը, ձևակերպը նշանակում է լիարժեք հրաժարվում Արցախի ինքնորոշման իրավունքից և ճանաչում են, որ Ադրբեջանը, կառավարությունը Արցախի նկատմամբ ունի լիարժեք իրավազորություն։ Եթե հրավիրում են Ադրբեջանի կառավարության ներկայացուցչին զբաղվել Արցախի ժողովրդի անվտանգության հարցերով։ Հայաստանը բացակայում է որևէ կերպ, այսինքն որևէ դերակատարություն չունի, ընդհուպ միջև մշակութային, ընդհուպ միջև բարոյական։ Ակնհայտորեն պարզ է, չէ՞, թե ինչ պայմաններ է դնելու Ադրբեջանը և ինչպես է փորձելու լիարժեք կիրառել Ադրբեջանի օրենսդրությունը նաև Լեռնային Ղարաբաղի նկատմամբ, սկսած անձնագրերից, պարտավորություններից, հարկային դաշտից, մնացած բոլոր խնդիրներից, վերջացրած արդեն ասիմիլացիայով, իսկ ասիմիլացիային գործը չի հասնելու, որովհետև հայաթափման միանգամից հայաթափման խնդրին անցնելու, ինչու են միանգամից հայաթափելու, որովհետև շատ լավ գիտեն, որ քանի դեռ արցախցիներն ապրում են Արցախում, ցանկացած պահին Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը կարող է բարձրանալ։ Այսօր Հայաստանի իշխանությունները դավաճան են, վաղը դավաճան չեն լինելու, վաղը աշխարհակարգը փոխվելու է, Հայաստանը նորից կարող է վերականգնել իր դիրքերը և Արցախում ապրող մեր արենակիցները նորից հնարավորություն կունենան ինքնորոշման իրավունքը բարձրացնել։ Ադրբեջանը սա շատ լավ հասկանում է, դրա համար իրենք ապուշ չեն, ապահովեն հայ ժողովրդի անվտանգ նիստուկացն ու ապրուստը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում, իրենց պատմական հայրենիքում։ Նրանք ամեն ինչ անելու են, որ հնարավորինս արագ դա տեղի չունենա։ Եվ որպեսզի դա հնարավոր լինի, պարզա, որ 2025 թվականին ռուսական խաղապահների մանդատն ավարտելուց հետո Ադրբեջանը ուղղակի ամեն կերպ ամեն ինչ անելու է, որ այդ մանդատը չշարունակվի և խաղապահները դուրս գան։ Եվ ամերիկացիները, եթե այս բանաձևի հեղինակը ամերիկացիներն են, ամերիկյան կողմն է, Արցախը նվիրել են Ադրբեջանին, երևի թե, սա իմ ենթադրությունն է, պայման դնելով, որ փոխարեն ադրբեջանցիները դուրս բերեն ռուսական խաղապահ զորքերը Արցախից, այսինքն հարավային Կովկասից։ Իսկ ինչ պայմաններ է դնելու Ադրբեջանը, ու արդեն անդրադարձանք, սկսած պաշտպանության բանակը ցրելուց, Արցախի պետական կառույցներն ու ինստիտուտները կազմալուծելուց, վերջացրած մինչև տարբեր տիպի, այսպես ասած, այսպես կոչված փախստականների վերադարձ, նորից թուրք բնակչության բնակեցում և այլն և այլն, և այսպես արագ, արագացված տեմպերով հայաթափում։